Ոստիկանության Մալեցիայի բաժնի մուտքի մոտ 1994-ի հունվարին հորադիզում զոհված բաժնի աշխատակիցների հիշատակը ավերժացնող հուշակոթող կա։ Ավանդույթի համաձայն ամեն տարի հուշակոթողի մոտ հարգանքի տուրք են մատուցում բաժնի նախկին ու ներկա ծառայողները, զոհվածների հարազատները, վարչական շրջանի դպրոցականները։ Մարատ Աղաջանյան, Արթուր Գրիգորյան, Հրանտ Ահարոնյան։ Ծառայակից ու մարտական ընկերները նրանց հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ հիշում են, հուզվում։ Լյովա Մնացականյանը, որ 90-ականների սկզբներին այն ժամանակ Շահումյանի շրջանի ներքին գործերի բաժնում տեղամասային տեսուչ էր, 94-ի հունվարին հորադիզում էր։ Ծառայակից ընկերները Մարատ Աղաջանյանն ու Արթուր Գրիգորյանը զոհվեցին այն դիրքում, որտեղ 2 օր առաջ ինքն էր։ Չէինք պատկերացնում, չէինք ուզում հաշտվել այն մտքի հետ, որ տղաները չկան, ասում է Լյովա Մնացականյանը։ Արսեն Ֆիդանյանն այն տարիներին Շահումյանի ներքին գործերի բաժնինքից պահպանության բաժնի պետ էր։ Բաժնում ստեղծել էինք հանձնաժողով, որ որոշենք, թե ով է գնալու սահման։ Մարատ Աղաջանյանին մերժեցինք, նա շատ լավ օպերատիվ աշխատող էր, իսկ այն ժամանակ հանցագործ աշխարը գլուխ էր բարձրացրել։ Մարատի նման աշխատողներ շատ էին պետք, սակայն Մարատը պնդեց, որ պետք է գնա, ու գնաց։ Ռուդիկ Հակոբյանը Շահումյանի ներքին գործերի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի պետի տեղակալն էր։ Ժամանակները ծանր էին, մեր կռիվը 2 ճակատում էր՝ ակտիվացած հանցավորության դեմ և սահմանին։ Ավակ օպերլիազոր Մարատ Աղաջանյանն աչքի էր ընկնում իր համարձակությամբ, օպերատիվ աշխատանքի հմտությամբ, հիշում է Ռուդիկ Հակոբյանը։ Մարատ Աղաջանյանի հետ մենք բացահայտել ենք բազմաթիվ հանցագործություններ։ Ես հիշում եմ մի դեպք, որը կատարվել էր Մալաքայի շրջանի սպորտ դպրոցի մոտում կատարված սպանությունը, որը երկար ժամանակ չէր բացահայտվում։ Սակայն Մարատ Աղաջանյանը, ունենալով օպերատիվ տվյալներ, կարողացանք հայտնաբերել հանցագործի և կարճ ժամանակամիջոցում ձերբակալեցինք։ Մարատը ոչ միայն հմուտ օպերատիվ աշխատող էր, այլև լավ մարդ, լավ ընկեր, հրաշալի ընտանիք ուներ, ասում էր, նաև 2 գեղեցկուի փոքրիկներից համար են պարտավոր կրվել, հիշում է Ոստիկանության Մալացիայի վետերանների խորհրդի նախագահ Գեղամ Օհանյանն ու հուզվում։ Ախր շատ մոտ էինք, նաև ընտանիքներով։ Գեղամ Օհանյանը 90-ականների սկզբներին Շահումյանի ներքին գործերի բաժնի պետի տեղակալն էր։ Չեմ մոռանում, որ բաժնում ժողով գումարեցինք, ովքեր ցանկություն կունենային հայրենիքը պաշտպանելու, ու առաջիններից մեկը Մարատն էր, Արթուրը Մարատի կողքն է նստած, ու երկուսն էլ մեր երկրորդ շրջանն էր, երկրորդ խումբն էր, որ պետք է գնալ բաժնից, ընդ որում մենք արդեն 6 ոստիկանության աշխատողներ ուղարկել էինք, որոնք հորադիզում էին, նրանց գրանցին համալրելու մեր զինակից ընկերներին։ 94 թվականից երկար տարիներ էր անցել, մոտ 23 տարի։ Հուզմունքն ու հպարտությունը խեղդում են, արդեն չգիտես ինչի, դա էլ մնական համարում։ Եվ ամեն տարի տղաների զոհվելուց հետո փետրվարի 18-ը հիշատակի օր է, բաժնի ոստիկանության զոհված ծառայողների հիշատակի օր։ Հայրենասիրությունը գենետիկ հիշողություն է։ Արցախյան ազատամարտի հերոսների այդ հիշողությունը նախնիներից էին ժառանգել ու փոխանցեցին այսօրվա սերնդին։